Սեղմեք լայք եւ բաժանորդագրվեք մեր ալիքին։ Հեղափոխություն այսօրվա Հայաստանի Հանրապետության քաղաքացուն հավատ տվեց, հույս տվեց, սպասելիքներ տվեց։ Թվում էր, թե շատ հեշտ է լինելու գողոնը վերադարձնել ու նոր Հայաստան կառուցելը, բայց միայն թվում էր։ Միհրան Պողոսյանը Ռուսաստանի Դաշնությունում ազատ վայելում է միլիոնավոր դոլարների թալանը։ Հեղինակազրկված Մանվելը վայելում է ազատությունը և իբրև տանը մահանալու պատրվակով ազատ արձակվելուց հետո դեռ շարունակում է բիզնեսներով զբաղվել և կրկնապատկել միլիոնները։ Սերժ Սարգսյանին դատելու համար փաստ գտան, վառելիք է գողացել, իսկ հետո պարզվեց, որ վառելիքի գողը գող չէ։ Մարտի 1-ի գործով ձերբակալված Քոչարյանը նույնպես հիվանդացավ, 5 անգամ վիրահատվեց ու դատն էլ անընդհատ անհեթեթ պատճառաբանություններով հետաձգվում է։ ՍԴ աթոռին Հրայր Թովմասյանը բարձր որակի սոսնձով է սոսնձվել և ոչ մի կերպ չի ստացվում պոկել։ Գասպարյան Վովան, ով միլիարդներ է դիզել հայ ժողովրդի հաշվին, ազնվությունից և հայրենասիրությունից է խոսում։ Միքայել Մինասյանը, հայտնի փեսան, ով Հայաստանի Հանրապետության ընդհանուր բյուջեից շատ փող ունի, վարչապետին սպառնում է։ Աշոտյանը ու Շարմազանովը, ովքեր հանրապետականների օրոք սովորել են փող կապ կապելու ձևը, վարչապետին ուղիղ եթերներով վիրավորում են ու կառավարման դասեր են տալիս։ Սեդա Սաֆարյանին լրացնելու համար ծեծի են ենթարկում նրա ընտանիքի անդամներին։ Այս ամենաթողության շղթայի ծայրը չի երևում, և ազնիվ Փաշինյանն էլ խճճվել է հենց այս շղթայի մեջ։ Եվ քանի դեռ ամենաթողությունը անվանելու են խոսքի ազատություն, հանրապետականները շարունակելու են սպառնալիք ներկայացնել հայ ժողովրդի և Հայաստանի համար։ Կորոնավիրուսը խանգարեց, որպեսզի ամեն բան իր տեղն ընկնի։ Իհարկե ոչ, այսօր էլ դեռ ուշ չէ, քանի դեռ հայ ժողովրդի համբերության բաժակը չի լցվել, բոլոր հանրապետականներին հատ-հատ օրենքի առաջ է պետք կանգնեցնել, և Հայաստանի Հանրապետության գողացված փողերը վերադարձնել է պետք, քանի որ ճգնաժամի հաղթահարման բանալին նրանց գրպանում է, նրանց բանկային հաշիվներում։ Հայաստանը հայինն է, և հանրապետականները ոչ հայ կոչվելու իրավունք ունեն, ոչ էլ Հայաստանում ապրելու։ Եվ ինչպես էլ կառավարվի Հայաստանը Փաշինյանի կողմից, հանրապետականները իրավունք չունեն ոչ խորհուրդներ տալու, ոչ էլ քննադատելու։ Սա արդեն հայի ներքին խոհանոցն է, որտեղ հանրապետական կոչված թշնամին անելիք չունի։ Մամուլեյը մգրում է. Այն, ինչ վերադարձվել է, թալանի ծովի մեջ ընդամենը մի կաթիլն է։ Արտակ Գալստյան։ Իրավապաշտպան Արտակ Գալստյանը Facebook-յան իր էջում գրել է. Դեռևս 88-ից ավանդույթ ձևավորվեց Հայաստանում։ Նոր իշխանությունը գնահատական տվեց նախկիններին, սեփականությունը չկպավ մեկնաբանելով, որ դա կստեղծի նախադեպ, որ ամեն հաջորդ իշխանություն կվերաձևակերպի սեփականությունը, անկախ նրանից դա թալանով է ստեղծված, թե քրտինքով։ Ավանդույթը շարունակեցին և Ռոբերտը, և Սերժը, ու անկախ ընդունված օրենքների կարծես թե այսօր հեղափոխական իշխանությունը։ Այլ կերպ ասած, մինչ օրս դեռևս պատասխանատվության չի ենթարկվել և ոչ մի թալան չի, իսկ այն, ինչ վերադարձվել է, թալանի ծովի մեջ ընդամենը մի կաթիլ է։ Այս ֆոնի տակ առավել ծիծաղելի են դառնում նախկինների հայտարարությունները նոր իշխանություններին, որ «տղերք, սթափվեք, գալու է պատասխան տալու ժամանակը»։ Այստեղ են ասել, որքան դուք եք պատասխան տվել, այդքան էլ այսօրվա իշխանությունն է տալու։ Ինչպես կասեր վարչապետը, հանգիստ նստեք տեղներդ, ավանդույթները շարունակվում են։ Առանց մեղավորներ փնտրելու էլ, երբ թերթում ենք հայոց պատմության էջերը, հասկանում ենք, որ մենք միշտ պատերազմել ենք մեր գոյը պահելու համար, և համառության շնորհիվ է, որ մենք այսօր գոյություն ունենք։ Իհարկե բոլոր ժամանակներում կռվել ենք արտաքին թշնամու դեմ, և բոլոր ժամանակներում էլ ունեցել ենք ներքին թշնամիներ, սակայն ամենամեծ հայոց ողբերգությունը բոլոր ժամանակներում եղել է ցեղասպանությունը, իսկ ամենադաժան ներքին թշնամին հանրապետականների հայատիած կլանը, ում ստրկության օրոք հայ ժողովուրդը իր գոյն է քարշ տվել երկար ու ձիգ 30 տարի։ Ռուզան Ասատրյանն իր Facebook-յան էջում գրում է. «Ինչ են ուզում Հայաստանից և ինչ ենք ուզում մենք։ Տարին մեկ անգամ մենք ազգովի մտնում ենք արյունով ողողված մեր ազգային գետը, նորից վերագտնում մեզ, մեր անցյալի փորձությունները վերապրելով ու նորից մկրտվում հայազորացման ազգային ոգեկոչումով, սթափորեն բռնելով իրականության ձեռքը»։
տարին մեկ անգամ հայերիս դեմ ցեղասպանություն իրականացրած առաջադեմ եւ հետամնաց ազգերը ապրիլի 24-ին բռնկվում են ինքնուրացման տենդով, չլինի հանկարծ պարզվի, որ Անգլիան, Իսրայելը, Գերմանիան, քրդերն ու մյուս ազգերը անհատույց պարտք են աշխարհով մեկ ապրելու ոտնատեղ որոնող եւ Լեռնահայաստանում ապրող հայերին։ Եվրոպան Ասիայի հետ կապող շահեկան կամուրջ էր Հայաստանը, թե կայացած երկրները եւ թե վաճկատուն ցեղերը, որոնք միացյալ ուժերով մեր էթնիկ տարածքների վրա իրականացրեցին մարդկային բանսարկության անհաղորդ հայոց ցեղասպանությունը, ամեն մեկ նստացավ առյուծի իր բաժինը։ Գերմանիան հայկական տարածքներով նավթային ռելսեր գցեց դեպի Իրաք, Ֆրանսիային բաժին ընկավ Կիլիկյան, Անգլիան հայոց պետականության կործանումով իրեն էր պահել Կիլիկյան թագավորության գանձերը, Իսրայելը ամրանում էր հայոց պատմական Եդեսիայի վրա, թափառական քրդերը տեղավորվեցին հայոց արքայական մայրաքաղաք Վան Վասպուրականում, թուրքերը հայքի տարածքը վերածեցին սուլթանական Թուրքիայի, ռուսները Բոսֆոր Դարդանելի վրա իրավունքներ ձեռք բերեցին եւ այլն։ Չկա ազգը, չկա հայրենիքը, ինչ ենք մտածում մենք 105 տարի, այն որ այս ժամանակահատվածում մեզ անվերջ բզկտել են հիշյալ երկրները, դա փաստ է, որպեսզի մենք չվերագտնեինք մեր հիշողությունը, սակայն գենը արյան հիշողություն ունի, իսկ մեր գենը զորեղ է մեր կենսաբանական գոյությունից, դա հայտնի է աշխարհին, մենք խաղաղության, աշխատասիրության, բացառիկ աղանդի, քաջության, հայրենասիրության շաղարշով ձուլված հայերս բարբերաբար զգուշացնող մեր բռնկումներով մեր հույսը աշխարհի վրա ենք դրել, հենվելով մարդկության բանականության վրա, սակայն մարդկությունը շահ ունի, իսկ բանականությունն իր համար է։ 20-րդ դարի մեր միակ հաղթանակը արցախյան ազատագրական պատերազմի հաղթանակն էր, որով աշխարհին ցույց տվեցինք, որ մենք կարող ենք, այո, մենք կարող ենք, եւ քաջ գիտակցում ենք հայոց ազգի հետ կատարվածը, մենք զորեղացնում ենք այն մակարդակով, որ մեզ թույլ կտա վերադարձնել աստծով տրված այն դրախտային հողը, որը պատկանում է այն ազգին, որը անկեղծ ասած ոչ թե 1.5 միլիոն է կորցրել, այլ 5-6 միլիոն, իսկ եթե հաշվենք, թե որքան սերունդ չտվեց, ապա հայոց ցեղասպանության կազմակերպիչները չարաչար Նյուրեմբերգյան դատավարության առաջ պետք է կանգնեն, մենք աշխարհի վրա պաշտպանում ենք մեր ապրելու իրավունքը, հայրիցս նրանք, ովքեր հասու չեն ոչ իրենց անցյալին, ոչ էլ ներկային, եւ ովքեր հեռու են սեփական ազգային շահերից, թող ազատագրեն հայոց բազմաչարչար հողը իրենց նմաններից, եթե չեն ճանաչում հայ կոչվելու մեծագույն արժեքը։ Թաղային փոքր խանութները բոլորը պարտքով են վաճառքանում, ՓՄԶ-ները նոր խնդիրների առաջ են կանգնում։ Առաջին լրատվականի զրուցակիցն է Կասեցում քաղաքացիական շարժման համակարգող գործարար Սամսոն Գրիգորյանը։ Պարոն Գրիգորյան, ՓՄԶ ոլորտում այս պահին ինչ վիճակ է, կառավարության աջակցության ծրագրերը իրենց նպատակին հասնում են, կառավարության աջակցություններն ուղղված են օրվա հացի խնդիրը լուծելուն, ոչ թե բալանս պահելուն կամ շահույթ ապահովելուն։ Ինչպես գիտեք, աշխատակիցներին եւ ԱԶ-ներին տրվում է 68-ից 136 000 դրամ, որով մարդիկ կարող են իրենց գոյությունը պահպանել։ Իհարկե, չենք դժգոհում այդ օգնությունից եւ օժանդակությունից, այս օրերին կառավարության կողմից էլ դա մեծ բան է, սակայն դա չի կարող համարվել փոխարինող բիզնեսի եկամուտներին, հետագային եւ այլն։ ՓՄԶ-ների մոտ այժմ ինչ խնդիրներ են կուտակվել, աշխատանքային գործունեություն սկսելուց հետո ինչ վիճակում կհայտնվեն ընկերությունները, եկամուտներ չեն եղել, երկար ժամանակ չեն լինի, ոլորտի ընկերությունները ինչ խնդիրների առաջ կկանգնեն, եկամուտներ չեն եղել, մարդիկ պարտքեր են կուտակել, բացումից հետո լավագույն դեպքում 2-3 ամիս շատ վատ առևտրա շրջանառություն է լինելու, հիմա անգամ աշխատող ՓՄԶ-ները ունեն խնդիր, հիմա աշխատում են մթերքի վաճառքով զբաղվողները, թաղային փոքր խանութները բոլորը պարտք են վաճառքանում, նրանք էլ ունեն խնդիր հիմա, նշվում է, որ ամբողջ աշխարհում լինելու է տնտեսական ճգնաժամ, խնդիրներ լուրջ կլինեն։ ՓՄԶ-ի համար մյուս կարևոր խնդիրը, որը սպասվում է վարձակալության վարձավճարներն են, վարձով տրվող տարածքների տերերը նույնպես խնդիրներ ունեն, հուսալ, որ նրանք ամբողջությամբ կզեղչեն վարձը, իրական չեմ համարում, Հայաստանի Հանրապետությունում մանր բիզնեսը մեծ մասամբ առևտրային գործունեություն է ծավալում, առևտրի կենտրոնների և շուկաների վարչական տարածքներում, քիչ թե շատ եկամտաբերություն ապահովող տարածքների գները միջինում տատանվում են ամսական 200-450 000 դրամի սահմաններում, միջինը 15-ից 20 քառակուսի մետր տարածքների համար։
Երևան քաղաքի կենտրոնում գտնվող առանձին խանութների վարձակալության գները տատանվում են միջինը 1000-ից 5000 դոլարի սահմաններում, 50-ից 100 քառակուսի մետր տարածքների համար, մոլերում 100-ից 300 դոլար 1 քառակուսի մետրի համար։ Այսինքն արտակարգ դրության պայմաններում կիրառված տնտեսական սահմանափակումների ավարտից եւ նորմալ աշխատանքային գործունեություն անցնելուց հետո վարձակալության կուտակված վճարները պիտի վճարվեն, տեսեք, ընդհանրացված չենք կարող ասել։ Կլինեն մարդիկ, կլինեն տարածքի շուկայի սեփականատերեր, ովքեր ընդհանրապես չեն վերցնի։ Կլինեն այնպիսիք, ովքեր ինչ-որ տոկոս կուզենան, բայց այդ տնտեսվարողները նույնպես ունենալու են խնդիրներ։ Նրանք էլ ունեն կոմունալ վճարումների խնդիր, աշխատավարձերի, նրանք էլ ունեն վարկեր, այս առումով կարծում եմ կառավարությունն անելիք ունի, որպեսզի մեղմի նրանց բերը։ Այդ մարդիկ էլ կարողանան մեղմել բերը մանր բիզնեսի համար։ Դուք նշում եք, որ ոլորտը պետության կողմից անվերահսկելի վիճակում է գտնվում։ Ինչ ասել է անվերահսկելի եւ ինչպես եք պատկերացնում այդ վերահսկողությունը։ Անվերահսկելի բառն այստեղ եկեք բացասական իմաստով չընդունենք, այլ ընդունենք, որ դա պետության վերահսկողության տակ չէ։ Քաղ իրավացիական հարաբերություններով է կարգավորվում։ Պետությունը չի որոշում, թե որ վարձակալը ինչքան պիտի վճարի։ Պետությունը չի որոշում այս ամիս պետք է վճարի, թե ոչ։ Դա թողնված է վարձակալի եւ վարձատուի հարաբերությունների վրա։ Ներկապահին ազատ շուկայական հարաբերությունների համակարգում սա նորմալ է, սակայն կարծում եմ լավ կլիներ, որ որոշակի վերահսկողություն լիներ։ Մի քիչ բարդ հարց է, որովհետեւ ստացվում է, պետությունը մտնում է անձնային շուկայական հարաբերությունների մեջ։ Խնդրից ելքը ո՞րն է, գործիքա կազմը ո՞րն է։ Տեսեք, պետությունը վարձով տրվող տարածքների եկամտի 10%-ը գանձում է, չէ՞։ Դրան գումարած այլ հարկեր։ Հարկերի հետաձգման փարկային արձակուրտալով որոշ ամիսների հարկերը, եթե հնարավոր է, զեղչելով տեղական ինքնակառավարման մարմիներին վճարվող հարկերից հրաժարվելով, կամ 0%-ով վարկը, որն առաջին օժանդակության ծրագրով տրվում է բիզնեսներին, հնարավոր լինել վերցնել նաև այս տնտեսվարողներին։ Նրանք էլ ժամանակ եւ դադար կստանային եւ կկարողանային զեղչեր անել մյուսների համար։ Այս ամենն իհարկե սպիտակ դաշտում աշխատողների համար։ Ստվերի դեպքում պատեհ պահ է ինֆորմացիայի հավաքագրման, վարձավճարների իրական չափերի ճշտման, հետագայում սպիտակ դաշտ բերման համար։ Գործիքակազմը շատ պարզ եւ իրականանալի է։